Գյումրիի 25-րդ դպրոցում այսպես դիմավորեցին նորանշանակ տնօրենին։ Չնայած տեղում էին նաև Շիրակի մարզպետարանի կրթության վարչության ներկայացուցիչները, սակայն Իրինա Բաղդասարյանը նույնիսկ ոստիկանների ուղեկցությամբ չկարողացավ մտնել դպրոց։ Խոչընդոտեցին ծնողներն ու մանկավարժները, որոնք մի քանի օր դասադուլ են անում։ Ավինյանը երբևից է թիվ 25 դպրոցը ոտ դրել է, տեսել է դպրոցի դրվածքը ոնց է։ Մեր կառավարությունը, որ անտակ խոսում է ժողովրդավարությունից, Ծնողներն ու ուսուցիչները պնդում են, որ պետք է արդարությունը վերականգնել, ըստ նրանց տնօրեն պետք է նշանակվի մրցույթում 4 միավոր, ոչ թե 2 միավոր ստացած թեկնածու։ Նորանշանակ տնօրենն էլ իր դեմ կազմակերպած բողոքի ակցիային ի պատասխան նկատում է, այն ինքնաբուխ չէ։ Այն ծնողների, որոնք ողջամի դեմ, այն ծնողների կարծիքները, որոնք որ գիտեն, որ սա որտեղից է հրահրվում, ամեն ինչ ունեմ ինձ ձեռքի տակ, բայց ես մանկավարժեմ, ես ուզում եմ հանգիստ աշխատել, թող իրենք էլ հասկանան, զրույցներ կունենան և ծնողների հետ, և ուսուցչական անձնակազմի հետ, կպարզենք, թե որտեղից է գալիս այս ամբողջ դժգոհությունը։ Որն է ձեր առավելությունը, որը մենք ընդհանրապես չենք տեսնում։ Ոչ մի առավելություն չունի։ Դա տեսել է փոխվարճապետը, ձեր հարցը փոխվարճապետին։ Նախ փոխվարճապետը օրենքի խախտում է կատարել։ Եթե ձեր եղբայրը իրավաբան է, պարտավոր է ձեր այդպիսի տեղյակ պայել։ Ոչ, որովհետև այս երկիրը դեռևս մնացել է քավոր սանիկ քույր եղբայրի հարաբերության մեջ։ Դեռևս մնացել է, այո, որը դուք օգտագործեցիք։ Ոլորտի պատասխանատուներն էլ հորդորում են շարժվել օրենքով։ Դպրոցի նոր տնօրենը նշանակված է և նա պարտավոր է անցնել իր լիազորությունների կատարմանը։ Պետք է իրականացնենք փաստաթղթերի ընդառաջիկային ընդունում հանձնում, ժամանակավոր պաշտոնակատար հետ կապված, վերել են նաև մարզպետարանի համապատասխան բաժինների ներկայացուցիչները ամբողջ գործընթացը կազմակերպելու համար։ Եթե ընդհանուր առմամբ վիճարկելու բան կա, փոխակերպելու բան կա, կարող են միայն ու միայն տվյալական կարգով, տվյալական ճարաբանով։ Նորանշանակ տնօրենի առաջին աշխատանքային օրը չստացվեց։ Իրինա Բաղդասարյանը գնաց խոստանալով վերադառնալ։ Ալա Բաղդասարյան, Խանհովանիսյան, ժամը լրատվական։